Հարգելի գործընկերներ, հարցս վերաբերվում է տարածաշրջանային ենթակառուցվածքների եւ հաղորդակցությունների ապաշրջափակմանը։ Մենք գիտենք, որ 90-ականների սկզբից ըստ էության Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանը ենթարկել են տնտեսական բլոկադայի, ինչի հետևանքով մեր տնտեսությունը մեծ զրկանքներ է գրել եւ դրա պատճառով նաեւ ունեցել ենք մեծ ցավալի արտագաղթ։ Նոյեմբերի 9-ին էլ Երակոմ հայտարարության մեջ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության կա կետ, վերջին կետը, որտեղ ամրագրվում է, որ տարածաշրջանային հաղորդակցությունները պետք է ապաշրջափակվեն։ Հարցս հետեւյալն է, ինչ առաջընթաց ունեն։ Գիտենք, որ Հնդկաստանն էլ վերջերս մեծ հետաքրքրություն ցուցաբերեց այդ հյուսիս հարավ կոմունիկացիոն այդ գծերով, հետաքրքիր է իմանալ, թե ինչպիսի առաջընթաց ունենք եւ արդյոք արդեն կան կոնկրետ քայլեր եւ հաջողություններ։ Արդյոք պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Բարև ձեզ, հարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցի համար։ Այո, կարծում եմ առաջընթաց ունենք, բայց այս պահին դեռևս իրականացվում են փորձագիտական բնույթի աշխատանքներ, որոնք շատ կարևոր են հարցին ճիշտ լուծումներ տալու համար։ Երևի տեղյակ եք, որ գործում է փոխվարչապետ Երակոմ փոխվարչապետերի կազմով աշխատանքային խումբ, մենք մի քանի նիստ ունեցել ենք։ Գործում են նաև ենթախմբեր, թվով երկուսը, որոնցից մեկը փորձագիտական աշխատանքներ է իրականացնում զուտ ենթակառուցվածքների տեխնիկական բնույթի հետ կապված, այսինքն տեխնիկական լուծումների, մյուսը իրավական անվտանգային, մաքսային, ֆիտոսանիտարական եւ այլ նմանատիպ հարցերի հետ կապված։ Մենք պլանավորել էինք որոշակի իմաստով դուրս գալ մի զեկույցի մինչև մարտի 1 ամսաթիվը, բայց դա հնարավոր չեղավ, որովհետև աշխատանքները ու քննարկումները ցույց տվեցին, որ ունենք հավելյալ փորձագիտական աշխատանքների անհրաժեշտություն, որոնց ավարտին պես երևի առիթ կունենանք նաև միասին քննարկել հնարավորությունները եւ հնարավոր պոտենցիալ որոշումների շրջանակը։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, եթե արդեն կան կոնկրետ քննարկումներ այս մասին, ինչ ենթակառուցվածքների մասին է հատկապես խոսքը գնում, հիմնականում երկաթգից, թե նաև ավտոտրանսպորտային ենթակառուցվածքներ, եւ եթե երկաթգծի մասով կա արդեն որոշակի քարտեզ, որովհետեւ տարբեր այդ թվում ռուսական լրատվամիջոցներում նախնական քարտեզներ են ուրվագծվում, ենթադրում եմ, որ այստեղ էլ կան փորձագիտական աշխատանքներ, եթե ունեք նորություններ կխնդրեմ կիսվել մեզ հետ։ Այո, հիմնականում քննարկվում են երկաթգից ավտոճանապարհ։ Ես ենթադրում եմ, որ դուք ասում եք Կոմերսանտում հրապարակված քարտեզի մասին ոչ, այդ քարտեզի մասին չի խոսքը, ըստ էության սովետական ժամանակվա ենթակառուցող ենթակառուցվածքների վերականգնման մասին է խոսքը, բոլոր հնարավոր ուղղություններով։